Ունիսի 4-ին ադրբեջանական դիվերսիայի պատճառով վիրավորվածին ծառայողների վիճակն արդեն լավ է։ Նրանց մի մասը առաջիկայում կարող է նորից վերադառնալ ծառայության։ Ռազենային վիրավորում ստացած զինվորները տեղափոխվել էին Երևանի կենտրոնական զինվորական հոսպիտալ։ Նրանց անմիջապես վիրահատել էին։ Զինվորների կյանքին վտանգ չի սպառնում, իսկ դրական փոփոխությունները զգում են ոչ միայն բժիշկները, այլև իրենք տղաները։ Հոսպիտալի վնասվածքաբանության բաժանմունքի պետ Լևոն Ժամագործյանն ասում է, իմ հսկողության տակ գտնվող երկու զինվորները շուտով ոտքի կկանգնեն։ Ամսի 4-ին առավոտյան դեպքը կատարվել է, տեղյակեք, երեկոյան արդեն զինվորները մեր մոտ էին, ամբողջ բուժ միջոցները կատարվել են, երկու զինվորները վիրահատվել են, հիմա վիճակները բավարար է, կվերադառնան շարք, ոչ մի պրոբլեմ չունենք։ Դե իրանց մոտ հրազենային վնասվածքներ էին ստորին վերջույթների։ Մեկ զինվորը շատ շուտ կապակինվի, իսկ մյուսը դեռ կբուժվի։ Չեմ շատ լավ ենք, կարողացել նորմալ ենք սա։ Սա լավ է։ Լավ է հանգստում զգում ես։